Ես հիմա նախ կհայտնեմ իմ դիրքորոշումը ընդհանրապես Արևմտյան Ադրբեջան նախաձեռնության հետ կապված եւ նաեւ իհարկե կփորձեմ վերլուծել այն կարծիքները, որոնք հնչել են նաեւ Ադրբեջանում։ Ընդհանրապես այս կոնցեպտը Արևմտյան Ադրբեջան ինքը ամբողջովին արհեստական օրակարգ է, ամբողջովին։ Բայց ներմուծված հենց իրենց կողմից։ Այո, ներմուծված իրենց կողմից եւ ընդ որում երկու նպատակով՝ կարճաժամկետ եւ երկարաժամկետ։ Պարզապես չգիտեմ, կարճաժամկետը այս պահին խիստ իրատեսական է եւ տեսանելի է, եւ այդ հարցում մենք համոզվեցինք նաեւ այնտեղ մեր ունեցած քննարկումների ընթացքում։ Հետաքրքիր ինչ էին ասում կուլիսների հետևում։ Երկարաժամկետը բնականաբար մի փոքր ավելի բարդ է, բայց կանխատեսումների մակարդակում է։ Տեսեք, կարճաժամկետը դա ակնհայտ կերպով ինքը հայելային օրակարգ է արցախահայերի վերադարձի խնդրի հետ կապված։ Այսինքն, երբ որ բարձրաձայնվում էր մեր կողմից արցախահայերի վերադարձի հնարավորությունը, իրենք էլ ասում են, դա իհարկե կարող է քննարկվել, բայց զուգահեռաբար պետք է իմանաք, որ երբ որ այդ քննարկումը սկսվի, որպես զուգահեռ օրակարգ է լինելու է արևմտյան ադրբեջանցիների վերադարձի օրակարգը։